Պահքի ընթացքում, երբ որ կարծես թե բոլոր քրիստոնյաները ցանկանում են պահք պահել եւ ներքին ինչ որ մի մղումով թե հղիները, թե հիվանդները, թե նույնիսկ երեխաներն են ցանկանում պահք պահել, սակայն պետք է որոշ ճշտումներ անցկացնենք այս առումով։ Իհարկե, հղի կինը կամ հիվանդ որևէ մեկը չի կարող այնպիսի պահք պահել, ինչպես առողջ քրիստոնյան։ Սակայն եկեք պահքը բաժանենք երկու մասի, այսինքն՝ հոգևոր պահք եւ մարմնի պահք։ Հոգևոր պահքը մարդը պարտավոր է պահել բոլոր օրերին եւ իր կյանքի բոլոր ժամերին։ Այսինքն, ո՞րն է հոգևոր պահքը։ Հոգևոր պահքը պահեցողությունն է մեղքից, մեղքից հեռու լինելն է։ Իսկ մարմնական պահքը, որը վերաբերվում է կերակուրին, ինչու՞ չէ, կարելի է ասել, վերաբերվում է նաև հագուստին եւ միջավայրին, որտեղ որ մարդը ապրում է, պահում ենք որոշակի ձևով ամեն մեկս մեր մարմնի առողջական իրավիճակից ելնելով։ Իհարկե, մենք չենք կարող հղիներին ստիպել պահել այնպիսի պահ, եւ ընդհակառակը ոչ թե չենք կարող ստիպել, այլ նաեւ մենք հորդորում ենք հղիներին եւ հիվանդներին պահք չպահել, եւ նաեւ փոքր երեխաներին, որովհետեւ սա անհրաժեշտ է իրենց առողջությանը, իսկ հղիների պարագայում իրենց պտղի առողջությանը։ Ուստի պահքը միտված չէ մեր առողջությունը խաթարելու, եւ այն, ինչը մեզ վնաս կտա, ուղակի պետք է չօգտագործենք, կամ այն, ինչի չօգտագործելը մեզ վնաս կտա, պետք է օգտագործենք սիրելիներ։ Ուստի երեխաների, հղիների կամ հիվանդների համար պահեցողությունը սահմանվում է ավելի շատ այս հոգևոր պահեցողությամբ, երբ որ մենք էլ ավելի պետք է առաջ գնանք մեր հոգևոր գիտելիքների մեջ եւ մեր հոգևոր կյանքի մեջ։ Մենք հիշում ենք, որ մեր Տերը ասեց անապատում 40 օր փորձության ժամանակ, որ մարդը ոչ միայն կերակուրով է ապրում, այլ Աստծու ամեն մի խոսքով։ Ուստի եկեք ուշադրություն դարձնենք ոչ միայն ուտելիքի, խմելիքի վրա, այլ նաև մանավանդ ուշադրություն դարձնենք, որպեսի մեր պահքի օրերը իրենցով տարբերվեն սովորական օրերից մեր հոգևոր կյանքի առումով, եւ ուշադրություն դարձնենք, որ մենք պահքի ժամանակ հոգևոր որևէ ձեռք բերում ունենանք։ Օրինակի համար, ինչ որ մի աղոթք այլևս բերանացի սովորած իմանանք, եկեղեցի հաճախելը ավելի սիստեմատիկ լինի եւ ժամերգությունների ներկա լինենք, աստվածաշունչ կամ հոգևոր գրքեր կարդալը դառնա մեր կյանքի փորձառություն, եւ մանավանդ պահքի ժամանակ ազատագրվենք որևէ մի մարմնական կամ հոգևոր կապանքից։ Ընդհանրապես սովորաբար մենք պահքի ժամանակ հեռու ենք մնում այս կամ այն վատ սովորություններից, բայց պահքից հետո նորից վերադառնում ենք այդ սովորությանը։ Սիրելիներ, պահքը կոչված է, որպեսզի մենք կատարյալ դառնանք ոչ միայն պահքի 40 օրերին, այլ նաև այդ կատարելությունը պահենք մինչև մեր կյանքի վերջ։ Ուրեմն, նորից վերադառնալով այս հարցին, թե հղիները, հիվանդները եւ երեխաները ինչպես պահք պահեն, երեխաների առումով մենք պետք է էլ ավելի ուշադիր լինենք պահեցողության համար, եւ սա պիտի լինի ամբողջապես իրենց կանքից ելնելով, որպեսի երեխաները չհեռանան եկեղեցուց եւ ավելին չթշնամանան եկեղեցու եւ Աստծո հետ։ Իհարկե, կարան երեխաները պահք պահեն իրենց առողջությունը վնասող, սակայն շատ հաճելի զանազան ուտելիքներից, սակայն երեխաների առումով հորդորելի է, որ իրենց ծնողները պահեն, որովհետեւ ինչպես որ պնդում է գիտությունը, երեխաներին մենք չենք դաստիարակում, նրանք տեսնում են եւ սովորում են, եւ ոչ միայն երեխաներին, այլ մեր շրջապատը, եթե տեսնի, որ պահքը մեզ համար դրական փոփոխություն է, եթե տեսնի, որ եկեղեցին եւ Աստված ավելի կատարյալ դարձրեց եւ ավելի սիրելի դարձրեց իրենց հարազատին, իրենք է բնականաբար պիտի ձգտեն դեպի եկեղեցի եւ դեպի Աստված։ Ուստի, սիրելիներ, այս պահքի նպատակը եւ ընդհանրապես պահքի նպատակը թող ոչ թե լինի
40 կամ 40 օրերից ավել այս ընթացքը անցնել նեղ ինչ-որ ժամանակաշրջան և հետո գլուխ գովել ասելով, որ ես պահքը այսպես պահեցի, այնպես պահեցի կամ ես տարեկան պահքերը միշտ պահում եմ, այլ պահքի ժամանակաշրջանը որպես անձնական ապրում հավատացյալի և Աստծո միջև թող մնա գաղտնի և լինի մի կատարելության աստիճան, որ մենք բարձացել ենք, կատարելություն, որի նպատակը Աստված է, պահքի նպատակը պետք է լինի Աստված, և այս կամ այն ձևով Աստծուն մոտենալը արդեն պահեցողություն պահել է հղիների համար, հիվանդների համար և երեխաների համար, թող Աստված օրհնաբեր պահեցողության օրեր տամեզ։